Salvador. Sireni ayırmak ister. İmami Dinergenerçli, El Salvador'i Medagat Ortnerka. Եվ ընդունված կարգի համաձայն բարեկամներ կանչեն երկու երկրների պետական օրհներգերը Սան Սալվադոր հանդիպումը Միացյալ Նահանգներում 4 Բրայան Տամակաս համար 5 Ալեքսանդր Մենդոզա համար 16 Անդրես Ֆլորես Կիսապաշտպանական գծում համար 8 Դենիս Պինեդա Մխիթարյան Եվ արջևի գծում հայտավորված է որոշակի փոփոխություններ կատարվել է։ Հիմա մարտավարությունը անկասկած դիտակավոր դրություն է, հարված եւ գնդակը հայտնվում է սեփական դարպասում եւ միջակայքներ չկա։ Սխալվում է պաշտպանը։ Հենրիկ Մխիթարյանը միշտ էլ կարողանում է պատժել սխալի արդյունքում մրցակցին։ Փոխանցում էր կատարում խաղանկերոջը, տեսել էր խաղանկերոջը։ Մագլսել ֆուտբոլային բարձունքներ։ Վտանգավոր դրություն է Մխիթարյան, փոխանցում ապսոս, կարող էր ինքը գրավել։ Եվ ով է այստեղ գոլի հեղինակը։ Հովհանես Համբարձումյանը, պաշտպանը։ Ահա եւ այսքան պաշտպաններ հայտավորելու շատերին թվում է թե այս պաշտպանները հենց այդ պաշտպանությունում էլ մնալու են։ Տեսեք, լավ փոխանցում է կատարվում եւ Հովհանես Համբարձումյանը, որը հանդես է գալիս նախկին Հարավսլավիայի հանրապետության Մակեդոնիայի Մակեդոնիայի առաջնությունում Վարդար թիմի կազմում կա նաև հստակ համագործակցություն, տեսեք նորից սխալ են թույլ տալիս Սալվադորցիները, հարված եւ մի փոքր շեղությամբ գնդակը դուրս է մրցեց Ուկրաինայի հավաքականի հետ։ Պանգավոր դրությունը տեսեք ինչպես ինչով կավարտվի այս դրոյը, հարված! Ինչպիսի հնարավորություն են կորցնում էր ֆուտբոլիստները։ Ցանկությունը շատ մեծ է Բարսեղյանի, ավելի ուժեղ թիմերի հետ պայքարում։ Տանգավոր դրություն է մեր թիմն է գրողում, բայց շեղ ստացվեց, ահա կրկնապատկերը տեսեք, ընթացքից հարվածում է դարպասին, իհարկե ընթացքից հարվածները շատ ավելի անկանխատեսելի են։ Տանգավոր դրություն է, խաղից դուրս միջակ չկա եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Ցույց տվեց թե որ անկյունն է ուզում հարվածել եւ հարված դարպասին այսպիսի հարվածներով վտանգավոր դրություն է, հարված, շատ վտանգավոր հարված, ինքը կարող էին եւ հասնել արդյունքի։ Այստեղ հաջող խաղաց Անտոնյանը, բայց հետեւեց հեռու տարածությունից հարված դարպասապ Եվ նորից Մխիթարյանը տանում է իր հետևից խաղընկերներին։ Փոխանցում ձախ։ Շարունակությունը, փոխանցում, հարված եւ հրաշքով գնդակը չի հայտնվում դարպասում, տանում է գնդակը իր կիսադաշտում։ Գուցե ինչ-որպեսի արագությամբ ու վարպետորեն է շրջանցում։ Ինչպես կիրացնեն այս հարվածը։ Մեր թիմի ֆուտբոլիստները ամբողջ կազմով եկել են իրենց ստուգանային հրապարակ։ Մարտրիս փոխանցում, հարվածում է Ալեքսանդր Լարինը։ Մեկ այո, գոլի հեղինակ է դառնում Տիգրան Բարսեղյանը, գցնել իր խաղը եւ դառնալ գոլի հեղինակ։ Ահա տեսնում եք, խաղից դուրս վիճակ չկա։ Եվ Բարսեղյանը մենակ է դուրս գալիս դարպասապահի դիմաց, թվում էր թե առանց մեծ դժվարությամբ կհասնի արդյունքի, բայց կրկնապատկերի ժամանակ կարծես երևում է, որ հասնել Մանոյան, լավ փոխանցում Մխիթարյանին, Մխիթարյանը վարպետորեն ազատվում է պաշտպանի հսկողությունից, փոխանցում, հարված, գոլ, գեղեցիկ էր, և նորից Հենրիկ Մխիթարյանի ջանքերով։Ուղղակի հիշեցնել մեր ֆուտբոլասերներին, որ ընդամենը 8 օր հետո տեսնենք ինչով կավարտվի մեր ֆուտբոլիստերի այս դրոյը, կլինի հարված, հարվածը կայացավ, բայց մի փոքր ուշին ուշադրությամբ կհետևենք Եվրոպայի առաջնության եզրափակիչ մրցաշարին,
որը տեղի է ունենալու Ֆրանսիայի խաղադաշտերում։ Եվ այսպես բարեկամներ, հանդիպումը ավարտված է, մրցավար Մեթյու Բուրդեոն հաստարարում է հանդիպման ավարտը։